Մանկապարտեզում ենթադրաբար խոշտանգված 5 տարեկան աղջկա ներկայացուցիչը պատմում է. Երեխան մի քանի ամիս է հոգեբանների մոտ է գնում, շատ լուրջ հոգեկան տրավմաններ ունի. Երեխան միշտ եղել ահաբեկված եւ իր մայրիկին չի պատմել ամբողջը։ Երեխայի մոր փաստաբանն ասում է, աղջիկը սկսել է իր հետ պատահածը պատմել 2021-ի հոկտեմբերի 14-ին։ Մոր խոսքով հենց այդ օրն են մանկապարտեզում երեխային հրել, աղջիկն ընկել է ու գլուխը վնասել, որից հետո մոր պատմելով մանկապարտեզի բուժքույրը երեխային անհայտ դեղ է սրսկել։ Փաստաբանը պնդում է, մանկապարտեզում երեխային վախեցնում էին, որ տանը ոչինչ չպատմի։ Մեկը մեզին ասել են, չէ, սա ասող չի, մենք ենք վախացրել, որ ինքը չի կարող ոչ մի բան ասի։ Ինեսա Պետրոսյանը հակադարձում է նրանց, ովքեր ասում են, թե այդ ինչպես եղավ, որ մայրը 2 տարի լռել է ու միայն հիմա է որոշել խոսել։ Փաստաբանը պնդում է, իր վստահորդը երեխայի կտանքների մասին ոչինչ չի իմացել, միայն գիտեր, որ երեխային անվանարկում են հնդիկ, մուսուլման։ Փաստաբանի խոսքով կինն անմիջապես է դիմել մանկապարտեզի տնորենին ու թաղապետին։ Նույնիսկ եղել է դեպք, երբ որ թաղապետարանում նաև հրավիրվել է դաստիրակը, որը հետո հոխորտել է ինձ, տարար հասցրեց իր թաղապետարան։ Մայրը պնդում է, մանկապարտեզում դաստիարակների հրահանգով, երեխաների միջոցով իր աղջկան կապ կպել են, բարձրացել մեջքին, ձիուպես քշել, ձեռք տվել երեխայի մարմնի տարբեր մասերին, ստիպել կղանք ուտի։ Ես գիտեմ, որ ես այդպիսի բաներ չեմ արել։ Գործով մեղադրյալ դաստիարակ Իրինա Ալեքսանյանը պնդում է, ծայրից ծայր սուտ է մեղադրանքը։ Ինքը 4 տարի է աշխատում է այս մանկապարտեզում ու միայն շնորհակալական խոսքեր է լսել ծնողներից։ Իրեն մեղսագրվող անմարդկային արարքների մասին քննիչներից է իմացել։ Քննիչին ասում էին, հերիք է կարդակ, ես էլ չեմ կարողանում լսել, որովհետև երբ աշխատել ես բարեխիղճ, եղել ես երեխաների հետ հոգատար, սիրել ես նրանց, տվել ես միայն ջերմություն եւ լսում ես այսպիսի բաներ քո անվան շուրջ, ասում է երեխային նույնիսկ նկատողություն երբեք չի արել։ Կղանք հենց ասում ենք, արդեն իսկ տահաճ է, ուր մնաց ինչ որ մեկին հրամցնել կամ տալ ու ինչ որ ուտել, եւ երեխաների համար դա սովորական երևույթ չէ։ Երեխաները միանշանակ, միաբերան բոլորը տանը կասեին, որ գիտեք ինչ մանկապարտեզում էսպիսի բան ա եղել։ Երեխայի մայրը լրատվամիջոցներին տված հարցազրույցում խմբի երեխաների անուններ է նշել, որի փրև այդ երեխաները տեսել են, թե ինչպես են խոշտանգում իր աղջկան։ Տիկին Սաթենիկի թորան անունն էլ է տվել։ Երեկվանից իմ թորները անունը տվել է, իմ հոգիս պխտորվել է, Տարեկ բուժման, նա խիստ հոգեկան խնդիր ունի, որ իմ ընտանիքն էլ է խառնել, նա իմ թորնիկը հոկտեմբեր ամսին մանկապարտեզ չի եղել, նա ասում է, Աշոտիկը ասենց տեսավ, Աշոտիկը ասենց նման բաներ չի եղել, ես չգիտեմ, սա ինչ հասա ուզում։ Գրանե Բալայան, Վահե Հովսեփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։